ծանր հիշողություններ ունեն հայերը Բաքվից։ 32 տարի է անցել այս քաղաքում կազմակերպված մեկ շաբաթյա կոտորածի մղձավանջից։ К нам ворвался Народный фронт Азербайджана домой. Մեր տուն ներխուժեցին ադրբեջանի ժողովրդական ճակատից երևի 15 տղամարդ եւ մեզ ասացին դուրս եկեք։ Մայրիկիս քիչ էր մնում սպանային, բոլորը շոկի մեջ էինք։ Տալիս են ինչ-որ հարցեր ու մենք բնականաբար պատասխաններ չունեինք։ 1990 թվականի հունվարի 13-ի Բաքվի կենտրոնական հրապարակում բազմահազարանոց ցույցի մասնակիցները մահ հայերին վանկարկումներով շարժվեցին դեպի հայերի տներ, հոշտանգելու, սպանելու, հարստահարելու նրանց։ Օքսաննան հարազատների հետ հրաշքով է փրկվել լաստանավով, բոլոր ճանապարհները փակ էին։ Բաքվում ծանր 3 օր է անցկացրել, նախ Երևանվել են, հետո մի կերպ փրկվել, բայց լավ է հիշում, ոչ բոլորին դա հաջողվեց։ Нашего соседа, например, մեր հարևանին օրինակ 5-րդ հարկից նետել էին, այս մասին մենք հետո իմացանք։ Մարդասպանների ձեռքից փրկված Օքսաննան վստահ է, ատելությունն ու թշնամանքը պատմական, խորը արմատներ ունեն, խաղաղության հասնել հնարավոր կլինի մեկ դեպքում, եթե Ադրբեջանը ճանաչի Արցախահայության իրավունքներն ու անկախությունը։ Մինչդեռ Հայաստանի մարդու իրավունքների նախկին պաշտպանը համոզված է, Բաքվի 7-օրյա մղձավանջը մեկ դրվագ չէ։ Հայերի շարունակական բնաջնջումն Ադրբեջանի եւ Թուրքիայի համար ռազմավարական նշանակություն ունի։ Նպատակը առաջերտին այդ որպես պետական ազգի ներկայացուցիչներ, որպես պետականություն ունեցող ազգ, նրա գոյությունը պարզապես դադարեցնել։ Թե որքան հայ զոհվեց կատաղած ամբոխի ձեռքով, մինչ օրս հայտնի չէ։ Գամված իրենց մահճակալներին, այն սայլակների վրա նստած մարդկանց հանում էին եւ բոլորին հղում դեպի ծովը։ Ծովում թե ինչպես է տեղի ունեցել պատմա այն ռանք, ովքեր դա տարել են, մինչ այսօր առանց սարսափի չեն կարողանում արտաբերել։ Բաքվի այս ջարդերն առաջնորդում էր Ադրբեջանի ժողջ ճակատը, բայց ակնհայտ էր պետության ձեռագիրն ու աջակցությունը։ Մենք հենց 88 թվականի աշնանը նոյեմբեր-դեկտեմբերին ընդունել ենք բռնի տեղահանված 250,000-ից ավել զուտ Բաքվեցի հայեր եւ դա շարունակվել 89 թվականին ամառը։ Մեկ շաբաթի այս վայրագությունները Բաքվի հայաթափման 3-րդ ալիքն էին։ Սպանվեցին, անհետ կորան, լավագույն դեպքում տեղահանվեցին հազարավոր հայեր։ Մենք պետք է պայքարենք ցեղասպանական քաղաքականության դեմ։ Մենք չենք ասում, ճանաչեք, որ դուք հայերին կոտորել եք։ Մենք պահանջում ենք, որ հրաժարվեն ցեղասպանական այդ մեթոդից։ Մարդկության դեմ գործած հանցագործությունը միջազգային ինչ որ արձագանքներ հաջորդեցին, բայց առ այսօր իրավական գնահատական տրված չէ։ Ավելին, Բաքուն շարունակում է ատելության ու թշնամանքի քարոզը։ Հերմինե Ղարիբյան, Սիմիկ Մայլյան, Էպիկենտրոն։